Փետրվարի 11-ի երեկոյան, երբ եկեղեցական օրացույցի համաձայն երեկոյան ժամերգությունից հետո օրը փոխվում է, սկսվում է Տիառնընթ առաջի տոնը։ Տոնը խորհրդանշում է 40 օրական Մանուկ Հիսուսին տաճարին ընծայաբերելը։ Ինչպես Սուրբ Ծնունդ, այնպես էլ Տիառնընթ առաջը հայ առաքելական Սուրբ Եկեղեցին սկսում է նախատոնակով։ Նախատոնակին երեկոյան ժամերգությունից հետո կատարվում է անդաստանի կարգ աշխարհի 4 ծագերի, արտերի եւ այգիների օրհնություն, ինչը ազդարարում է ձմռան ավարտն ու գարնանամուտը։ Տիառնընթ առաջին եկեղեցիներում կատարվում է նաև նորապսակների օրհնություն։ Ալավերդու Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցում այս տարի 21 բսակադրություն է կատարվել, նախորդ տարվա համեմատ ավելի շատ։ Հուսանք, որ այս տարին բեղմնավոր կլինի եւ ընտանիքներ, հայկական ամուր ընտանիքներ շատ կկազմվեն եւ մյուս Տիառնընթ առաջին կունենանք ավելի շատ մեծ թվով նորապսակներ։ Եկեղեցիների կանթեղներից վերցված օրնված կրակով եկեղեցու բակում վառվեց խարույկը, ինչը խորհրդանշում է Աստծո լույսը։ Ժողովրդական երգու պարով բարձր դրամատրությամբ Տիառնընթ առաջը նշեցին նաև ալավերդցիները։ Այս տոնը համարվում է հայ առաքելական եկեղեցու գլխավոր տոներից մեկը, որը հիմնականում ինչպես երիտասարդների, նաև սիրահարների օրնության օր է համարվում։ Մեծ սիրով կշնորհավորը մեր բոլոր նորապսակներին, ընդհանրապես հայ ազգին նմանատիպ շատ գեղեցիկ տոնի համար, բայց առավել ևս նորապսակներին երջանկություն եւ ունենան այս խարույկի կրակի նման ջերմ, ամուր ընտանիք։ Տոնակատարությանը մասնակցելու են եկել նաև Լևոնն ու Սերինեն։ Նրանք դեռ նոր պետք է ընտանիք կազմեն, ապագայի նպատակներով ու երազանքներով եկել են, որպեսի օրհնված խարույկի վրա եւ թրջեն ու Աստծո լույսը իրենց հետ տուն տանեն։ Երիտասարդներին կմաղթեմ երջանկություն, հաջողություն կյանքում։ Երիտասարդները նաև օրհնված խարույկից վառեցին իրենց մոմերը եւ տուն տարան։ Լուսինե Փարսադանյան, Արման Տիտանյան, Լուրեր։